Նախ Հիսուսին քուրեր եղբաներ, խաղաղություն բոլորի այսվա համար, այս ժամը համար, որ Աստված հավաքել է բոլորիս այստեղ, եւ չեմ հավատում, որ Աստված մեզ պարապ է հավաքել։ Ունի նպատակ, ունի ասելիք, ունի անելիք մեր սրդերի մեջ, որպեսզի մեկս այսպես չգնանք, մեկը պարապ չգնա քուրեր եղբաներ, անկախ մեր հասակից հոգևոր, անկախ մեր կարողությունից, անկախ մեր դժվարությունից Աստված մեր հետ անլիք ունի այս օրերի մեջ, մանավանդ եւ այսօր։ Ես այդպես եմ տենում Ձեր զորավոր ձեռքը, ներկայությունը, իր խոսքին պես, որ ես ձեր մեջ եմ, որտեղ 2-3 հավաքված ասում ես ավետարանը, քուրեր եղբաներ։ Մենք պիտի գանք Ձեր առաջ այդ հավատքով, այդ վստահությամբ, հիմնելով Աստծո ասածին, քուրեր եղբաներ ջան։ Տերն ունի անլիք մեր սրդերի հետ, մեր հոգու աշխարհի մեջ, որպեսզի ինքը մեր կյանքում փառավորվի, ինքը երևա մեր մեջ։ Մենք որտե լինենք արտաքին հավատացյալներ, պայի հավատացյալ, այլ ներսի հավատացյալ։ Ներսով ասում պաշտող մարդ լինենք, քուրեր եղբաներ։ Մեր ներսը փոխվի իրոք, որտե արտաքինը, այլ նախ մարդու ներսը փոխվի, քուրեր եղբաներ։ Եվ Քրիստոս մեր մեջ հավատքով բնակվի եւ արմատ կցի մեր մեջ ինքը երևալու համար, իմ բարեկամներս։ Ես կուզեմ ասորումիցամ կանգ առնելու յուրաքանչյուրիս համար Մատթեոս ավետարան 5-րդ գլուխ 8-րդ խոսքը, հիմնական միտքը դա լինի. Յանի անոնց, որ սրտով մաքուր են, վասնզի անոն պիտի տեսնեն զաստված։ Յանի անոնց, որոնք որ սրտով մաքուր են, նրանք տեսնեն զաստված։ Ասում նպատանը որպեսի մեր ներսը լինի իր փառավոր հայտնությունը, մեր ներսը լինի մաքուր, մենք ներսով ասում պաշտենք, եկեքի արկածն ու գա մեր ներսը։ Ինձ եպես ասում են, դու վերջապես ով ես դու, դու ինչքան ես իրոք հավատում, որ այդ քո պաշտած Աստվածը կա, որքան իրական ա դա քո համար, ու դու այդպես դու շատ մոլի հավատացյալ ես։ Մամուտը դարդ միջել, ես ասում եմ, գիտեք ինչ, ես իմ գոյության վրա կարող ա կասկածեմ, բայց Աստծո վրա չեմ կարա կասկածեմ, ինքը հավիտյան կենդանի ա, քուրեր եղբաներ։ Եվ դա ոչ թե գաղափարն ասում, միտքը, այլ մարդու ներսն ա խոսում, ներսն ա բնակված։ Եվ կուզի Քրիստոս, որպեսզի մենք ներսի սրբություն ունենանք, յանանոց որ սիրտը մաքուր ա, բայց ցավոք ադամական սնունդի մեջ չկա մաքուր սիրտ, ամենքը մեղանչեցին եւ Աստծո փառքից պակսած են, գրված է, արտանոց չկա եւ ոչ մեկը չկա, չկա մաքուր սիրտ։ Ինպես այդպես ասում Երեմիա մարգարեն, որ մարդու սիրտը չարաուխապե պայա, չկա մաքուր սիրտ, բայց Աստված ասում է յանի սրտով մաքուրներին, այսինքն Աստծո գործը մարդու ներսի վիճակի վրա է, սրտի վրա է, մարդու իրական ապրած կյանքի վրա է։ Ճիշտ է, մի քույրիկ նեղվել իր կիսուրից եւ այլ, ես ինչեր անում, ինչեր խոսել ընկելերը հավատքից, ասես որ չգիտեմ մամայդ ինչ ա կարամ, նա լայ գեղեցան տամ, նա լայ գեղեցան տամ, մաման կապվել է ներսով այլ բաների հետ։ Մեզ տատիկ էր, ասե այցելեմ, խոսեմ, տեսենք ինչ կալի ես խեջ տատիկ, ինչ ա եսպես ընկել, եկեղեցան տամ, այցելեցին գտակրի խոսկը նեղավ, ասե այ քուրս ոնց ես, բանա մարիկ ջան, բասս եղբայր ջան լավ չեմ, դո ասես այնքան եմ գործանում, հոգնեմ ես էլ, չգիտեմ ինչ անեմ, դո ես էլ մահանա եմ ասում էլի, ասի բայ այդ հարցի խես պա է, դու ջահել ա, թող ինքը նաշատի, թող ինքը նանու վերսի դնի, դու ասպան եղբայր ջան, դու դի շատ գիտի, դու ասու սորվը ծրա, ինչքամ ճաշմ է ժուղ դնի, ինչքամ հացապետ է տան մեջ, վերջապես, բասի չես հակորա վերսրե, ատմա չիտ ինչքամ հացրչի, դու ասի ցույց տուր ինչքամ հարց թրջի,
Դա չգիտի, չգիտի։ Ասո դե դու ես, ամեն ինչը որտե՞ղ ես իմանա։ Ասե տարի այդ հացի բուտկան, որ կա վերջը հաց են պահում, որ չը նմշի։ Տարցուստուր։ Նել ասեց ինչի՞ ինչ։ Շերպը տամ իրան, հացը տամ։ Ասեց հայ հու ինչ ես մերուկ եմ։ Ասեց ես էլ հացի բալիկը։ Դա սարևուտ մերը, ոնց դրախտի բալիկն ա վզտ կախված։ Ասի պրծի ազատվի սրտից։ Գուրեր եղբաներ, նման նայինք մեր ներսն, ինչ կամ կաբակներ կան նման բաներով։ Ունեցը կապվածը նման երևույթներով, նման բաների հետ։ Մեծ արսակ մայրեր, ոնց ա դեր ներսը։ Հայրեր, ոնց եք։ Եղբաներ, քուրեր, հյուսադմա յանի սրտով մաքուրներին, նրանք տեսեն զաստված։ Զնտյուրջ գործը մարդու նեսի հետա։ Ուգո նեսը գա երկինքի հայկայությունը, նեսը փոխվի։ Դու նեսով դառնաս աստվածապաշտ, Քրիստոս քո մեջ նեսը բնակվի։ Քո սրտի մեջ Քրիստոս արմատ կսի, ու դու հասակ առնես Քրիստոս կյանքի մեջ։ Եվ ինչ է մեզ ասում ավետարանը, քուրեր եղբաներ, այսպես ասում է Ռոմայեցիս 14 գլուխ 17 խոսքը, վասնզի Աստծո արկածունը կերագու խմելիք չի, հապա արտարություն է և խաղաղություն ու խմություն է Սուրբ Հոգիով։ Քանի դե մեկն այս բաներով Քրիստոսին ծառայի, անկա Աստծոն հաճելի է ու մարդկանց էլ գովելի երկնքի արկայությունը, ուտելիք խմելիք չի, միտե չի կապված, այլ կապված է հավատքի հետ, Քրիստոս հայրենության հետ, Քրիստոս կյանքի հետ, որ դիկա քո ներսը բնակվի։ Եվ Հիսուս հետաքրիր ասեց Ղուկաս ավետարանի մեջ, հետաքրիր խոսում տիրոջ խոսքը մեզ, հարցեցին Հիսուսին, ու երբ փայսեցին իրեն, հարցուցին, թե Աստծո թակարությունը երբ պիտի գա, երբ պիտի գա, պատասխան տավանոնց ուսավ, Աստծո թակարությունը դրսևանց երևցած բաներով չի գա, ու դի չսեմ, թե ահա հոս է կամ հոն, վասնզի Աստծո, ահա Աստծո թակարությունը ձեր ներսի դին է, ալելույա տիրոջը, գուզետ է, որ ինքը քո մեջը գա, այդ արկայությունը գա, իմ ու քո հոգուտ աշխարհի մեջ, դու ներսով փոխվես, ներսով դանաս քրիստոնյա, ներսը թլպատվի, հոգուտ աշխարհի մեջ գա Քրիստոս հարության կյանքը, նոր սիրտ առնես, նոր կյանքը, նոր սրտի մեջ ա գալիս, քուրեր եղբաներ, նոր կյանքը, նոր հոգու աշխարհի մեջ ա գալիս, իսկ ուզի Քրիստոս, որպեսզի մեր ներսը փոխվի, մենք նոր սիրտ առնենք, նոր սիրտ ստանանք, դա գալիս է միայն Քրիստոսի խոցված ձեռքի միջոցով, նա կենդանի խոսքի հայտնությամբ, Սուրբ Հոգու կենդանի զորությամբ, որ քո ներսդ փոխվի, դառնաս նոր մարդ, գրված է Սավուղի համար, եւ որ Սավուղը կրնակ դարձեց Սամուելի մոտից գնալու, գրված է Աստված անոր նոր սիրտ տվավ, նոր սիրտ, քուրեր եղբաներ, պիտի մենք գանք գիտակցության, Տեր ինձ իմ ներսից ազատի, Տեր իմ ներսից մաքուր սիրտ ստեղծիր, ինչ կաբաններ կա ներսից, Տեր ազատի ինձ, ես քեզ եմ ուզում Աստվածին, իմ բաժնը դու դառնաս, քուրեր եղբաներ, եւ մատնը հավատում որ կյանքը Քրիստոս հայրենության մեջ է, Քրիստոսի մեջն է, նա ուրիշ բաներ չի ուզում, Տեր քեզ եմ ուզում։ Մի տատիկ խոսում ենք Աստծո խոսքը իրա հետ, ինքը մեծ կին էր, ասի մայրս, քեզ նոր սիրտ ա պետք ունենաս, դու պիտի նոր սիրտ ստանաս, ասես Բալա ջան, ասես էդի բարդ վիրահատություն ա, կմեռնեմ, չէ ասի մայրիս ջան, ասի չես մեռնի, ասի նա քո շիկը Սուրբ Հոգին ա, իսկ բժիշկը Հիսուսն ա, դու միայն ուզի, դու չես մեռնի, ինքը գիտի քեզ ոնց սիրտ ա, դու միայն ասա Տեր,
ինձ ինձանից ազատ է արի իմ կյանքի մեջ դես ինչ կա քուր երեխաներ մարդու սիրտը այնքան չար է այնքան խապեպայ է եւ այս անգամ հոգեբաների մեջ մենք այն նեղվենք ու վիավորվենք մեշայի փարքի համար անգամ հոգեոր ծառայությունը մեջ կա մեր ներսը մեր սիրտը չարանա քուր երեխաներ եգենքի արկայությունը ուտելիք խմելիք չի հապա արտարությունը խնդությունը ծնծունա սուրբ հոգեով դա է ուզում Աստված իմ ուքու մեջ լինի մեր սրտի մեջ այդ արկայությունը բնակվի այդ արքան գա քո մեջ Քրիստոս փառավորվի որ աստեղ աշկեդ փագես այնտեղ աշկեդ բանաս ուրախություն լինի քո ներսդ որ Քրիստոսին պիտի հանդիպես որ չտրտմի ներսդ քուր երեխաներ մարդու սիրտը շատ խորն է շատ բայց Աստված գիտի մարդու սրտի խորությունները նա գիտի մենեսն ինչպեսի սիրտ դնի նա գիտի մենեսը մենք ենք թելադրում ինձ այսպես արա ինձ այնպես արա ես այսպես եմ ուզում չէ քուր երեխաներ նոր սիրտ դա դնում է մարդու մեջ Աստված նոր հոգի կերտմա մարդու մեջ Աստված եւ դու ընդունում ես այդ խոսքը սրտի մեջ համաձայնվում ես Տեր իրոք մեջս կա Աստված իմ ազատի ինձ եւ ես եկել եմ գեղեցիկ ասում դեն ասում ես պիտի ձեր վրա մաքուր ջուր սրսկեմ դու դի մաքրվեք ձեր բոլոր կուրկերից ձեր բոլոր կածածե կապանքներից այն խավար բաներից որ սատանան ավելացրել ներսը Ձեզ պիտի նոր սիրտ պիտի դնեմ ձեր ներսին, ձեր ներսը նոր հոգի դնեմ, դի մորեք ձեր ներսը դնեմ, ու դուք ապրեք ինձանով, ինձանով դուք քայլեք, դանողը Տերն է, քուր երեխաներ, դե որտեղ պայի համար է մեզ բերել, մենք ուրախանանք ու գնանք այստեղից, այլ մենք ռեալ մեր ներսը փոխված, ռեալ Հիսուսին հանդիպած, իրան վայելած, Իրանից առած մեր կյանքը փոխված մեր տներ դառնան քուր երեխաներ աշակումա չարության օրեցոր աշակումա անկյանք անկարգ կյանքի մեղքին բղծության սատանայի ճիաների մեջ նա բայց Քրիստոսի եղեցին դի օրեցոր գնա սրբության քուր երեխաներ սրբության դանուղը աստվածը մնեսը մեզ գեղեցիկ ասում ասո խոսքը եւ մենք նայենք մեր կյանքին նայենք մեր օրերին թե ինչպեսի սիրտ մենք ունենք ինչպեսին կամ մնեսը լինի քուր երեխաներ գեղեցիկ ասում աստված դեր գիտի ամենքի ինձ գիտի քեզ գիտի ես եմ ասում եմ այս տանից մեջ դեր ես իմ սրդից գլուխ չեմ հանում Խապեպայա այստեղ լացի այնտեղ կար համարի այստեղ սիրի այնտեղ կատի օ Տեր ես ինձ շատ եմ ներսս ու մարդուն տերբեմա այն վիճակին ու դու տենաս ու կնեսիդին կարիք ունի Քրիստոսի կենդանի հայտնության կարիք ունի եգենքի արկայության Ինչպես գեղեցիկ ասեց կարդացինք մենք ծուրջ խոսքը ինչ է երկնքի արկայությունը քուր երեխաներ հապա ասում է արտարություն է խաղաղություն խնդություն սուրբ հոգիով արտարություն է Աստված մարդուն իրավորդու արտարությունը հացնում ու դու ուղղակի մեղ տաներում ոմա գնամ մեղ կներված է հապա իրա որդու արտարությունը քեզի է հացնում Որ սատանան քո վրա այլևս չունենա բռնել տեղ մեզ այդպես ասում Եսայի մարգարեն որ Աստված մեզ իրա արտացումը հակցնում Եսայա 61-ում գրված այսպես Եսայն էլ անցավ իր ճանապարհներով բոլոր սուրբեր անցան այդ նեղության արա հետը այդ դժվարությունը անցնեն բոլոր սուրբերը Աստված ամեն ինչ բերել է այն կետին որ դու տենաս քո մեջ բարի բան չկա որ իմ մեջ Բարի բան չկա ու գնես կարիք ունենա աղագին ես Քրիստոս ես քո կարիք ունեմ Տեր դերը բերվա մեզ այդ պահին
İşkam ankam emmenk viyavorvum, vicvum, kenakıntir linum. Başpromes kuyukta arta ütsunat. Çes uzun Kristos arta ütsuna haknes kovara. Yeviz inşasım yesayin. Yetiyoşmam mezabes bidi tsınsam. İnki afkez yesayicyan. İnki es tsınsum. Et inç urakhutsun pada etskes. Uyum hokiz im asızmo bidi urakhana. Vodev inzi pırgütsan handesleri haktırez. İnzi artarsan pabucalov tsaskes. Aleluya tiroçya. Kristos darna ko artarutsunat. Kristos darna ko artarutsunat. Vodev ko artarutsunat unanaz. Haba Kristos artarutsunun naz ko vara. Hakats kurer yakpaner. Nuntunez ter. Des inç kanesiz hangarok. Ես հիշում եմ մի աոտի ժամանակ, երբ խոսեցինք մարդու սրտի մասին, որ ինչ կա բնավաց մարդու ներսին, եւ ինչ է ուզում Աստված անի այդ մարդու հոգու աշխարհի հետ, որտե Աստված ասում է գնալ դու ինձ պետք ես, այլ կակրաս դու ես իրան պետք, որ քեզ նորոգի, ներսդ փոխի, ներսդ բժշկի, դու նոր մարդ լինես, նոր մարդ դառնաս, Քրիստոս քո մեջ բնակվի, դա է հրաշքը. Demi ban vur dupi de anes, daha aşçı, en vur kezanes Ankara'lıye, Anhanarine, anoğa asvase, para vurulu inka konesi din kurel yakmanecan. Asu artar ütsun hakni martı. Yevabri martı, ait artarin vail kankov, kurel yakmanec. Daya uzun asvas ani, imoko kank kimec. Bu besi menerse, Kristos banagvi, Kristos havatkov memec, banagvi kurel yakmanecan. Rajavlu menersiz. Մեր սրտից, մեր խաբեպայություններից, մեր սրտի խորհուրդներից, օտեր, նեսս բժշկի, նեսս։ Ես հիշում եմ, գողանձանց հանդիպեցինք, ու այդպես առիթ եղավ Աստծով, որմությամբ գողեր են այդպես հավաքված եւ այլ եւ այլ, նրանք սկզբից ծաղրեցին հավատքը, ծաղրեցին Հիսուսը, բայց ոչ ոչ խոսքը իրանց սրտին հասավ, այդ Եկած գողը ուրիշտեղից վեր թռավ, ասեց, հավատում եմ, քո ասած Հիսուսը կենդանի է, հավատում եմ, Տերը կպավ այդ սրտին։ Նա Տերը պիտի կմնի քո ներսին, դու պիտի ընդունես այդ։ Եվ գրված այսպես Տերը խոսքում, չիդեմ սատանան ինչքան խապեք ես, ինչքան քեզ տաներ ժանակ կապած եղել։ Այդպես յուլայատ այլ կոմեջ, որպես է հավատացյալ կյանքը, խապում ան քուրեր եղբաներ, իսկ դրե գիտի, մեմակ ես այն ռիալ պահին աբերում Աստված։ Եվ ինչ ասում է ծյոչ խոսքը։ Եվ հին ավրանքն է պտի շինեմ, ասում Աստված։ Են հին ավրանքները դի շինեմ, ասում Աստված։ Ու առաջվան կործանվածները պիտի կանգնեն, ասում Աստված։ Այսինքն դու սատանան ինչ ես արել սրտի մեջ, ո՞նց ես խապե, ո՞նց ես կործանե, ո՞նց ես ավարե, ասում է, ես պիտի շինեմ այդ սիրտը, նորոգեմ այդ կործանվածները, դի փոխեմ, ասում Աստված, դի նորոգություն կատարվի իմ հոգու զորությամբ, քուրեր եղբաներ, ասում Աստված, եւ ավերած քաղաքները ու շատ դարեր ի վեր ավերակ մնացանը պիտի նորոգեմ, ասում Աստված, այսօր Նորոգման օրա, այսօր սրբացման օրա, նոր սիրտ առնու օրա, այսօր մարդու հավատքը ուղղվելու Քրիստոսի վրա օրա, ժամանակա, քուրեր եղբաներ, մի ծածկվի տիրոջ ջերեսից, մի թաքցրու քո վիճակդ, մի այ քո արտահայտության ու կանգ առ, բա ո՞նց կլես խայտառակ լինեմ, թող խայտառակվեմ, միայն Քրիստոսի մեջ փառավորվի, Թող խայտառակվեմ, մեն ինքը Երևանի մեջ։ Մի հակի քո արտահայտություն կանգ առ, հակի Քրիստոս արտահայտությունը։ Ուզի Քրիստոս կյանքը գալու քո ներսին, թոթափելու քեզանից։ Ուտրեք ուզի որ իր ամատը դնի այդ վերքերի վրա, այդ ցավերի վրա, որ դու գաս համադանության Տեր ազատի ինձանից, նոր սիրտ եմ ուզում Նոր կյանքի ծառաններսս, Տեր, քեզ եմ ուզում, Աստված ջան, քեզ եմ ուզում, ինչ է տիրոջ գործը, ես եմ շատ երգացնի,
Կավարտենք։ Ինչ է ուզում Աստված իմ ու քո մեջ անի։ Ինչ։ Այսպես ասում Եսային։ Եվ դեր միշտ քեզի առաջնորդություն պիտանեմ։ Ու քո հոգիդ երջան ատեն պիտի կշտացնե։ Եվ ոսկորներն զորացնե։ Ու դու ջրարպի պատեզի պես ու ջուր չպակսող աղբրակի պես պիտի լաս։ Ալելույա Տիրոջը։ Դի քոնեսից այդ կյանքի գետը բխի։ Դի քո հոգուտ աշարից այդ կյանքի գետը պիտի բխի։ Որ երբեք չչորնան ներսդ։ Որ երբեք չդադարի Քրիստոս պաշտամունքից։ Ու ասա ու ջուրը չպակսող աղբրակի պես պիտի լաս։ Ալելույա Տիրոջը։ Դա է ուզում Աստվածյա եկեղեցում, որ այս կյանքի գետը, որ է Քրիստոս, բխի մեր սրտերի մեջ, բխի մեր հոգիների մեջ, մեր ընտանիքների մեջ, մեր զավակների մեջ, եկեղեցու մեջ, քուր երեխաներ, նոր սիրտ, այսինքն դա Քրիստոս կյանքի հայտնությունն է մարդու մեջ, նոր կյանքի իրական ապրելն է մարդու հոգու աշխարհ մեջ, քուր երեխաներ ջան։ Սատանան ասում է, ոչ, դե բան չկա, դե բան չկա։ Նա տատիկ որպես բացահայտվա վիրավիճակը լացեց, ասեց, եղբայր ջան, կայն ասեմ, թո կայն ասեմ, ասեց, թո ես կեղտոտ մարդ եմ, բայց այնքան խիստ ես ինձ արտարել, ցույց տալիս, այդ ամենը իմ պատվին է ծառայել, որ ես ինչի կինն եմ, այն ինչի, բայց նեսս ասում է, թույն թարախ կար, նա այսօր թափվում ես ազատվա։ Սուրբ Օգոգործը դա է, որ մարդը նեսով փոխվի, նա նեսով հրադառնա, նա նեսը թլպատվի, հոգին թլպատվի, սիրտը թլպատվի, նա նեսը կյանք Քրիստոսը հայտնվի, դա է ավետարանի գործը մարդու մեջ, դա է Սուրբ Օգու գործը մեր հոգու աշխարհին, քուր երեխաներ, որ մենք նեսով դառնանք քրիստոնյա, նեսով սուրբ լինենք, նեսով եղավ, բնական որ սուրբ եղավ, բնական դուրսը սուրբ կլնի քուր երեխաներ ջան, դե մենք դուրս ենք մաքրում, բնակի, այլ դեն ասում եմ բնակի, նեսն է պետ մաքրել, ու դուրսը մաքուր կլնի, թող սուրբ հոգին այս հեղեղը կատարի այսօր իմ մեջ ու քո մեջ, ես դրա կարիք ունեմ, ես դրա կարիք ունեմ քուր երեխաներ, քանի սրտեր կան որ հոգլեն իրանցից, քանի սրտեր կան որ իրոք իրանց նեսը դեն նոր այդպեսին է ու ընգլեն կրակն իրան ձերքը, դեն ասմա այսօր ժամանակն է, ես պիտի գամ ու բրիշկեմ այդ ներսը, դի ես գամ ու փոխեմ այդ հոգու աշխարը, դի ես հպվեմ այդ խավարին, որ լույս դառնա, քուր երեխաներ, մեզ մի բան ընդամենը պետք, մի բան, ով հոգի, ով քուր եղբայր, միգուցե նորա հոգի ես, այսօր ես եկել Տիրոջը, դերը քեզ խոսք ունի, քիչ առաջ ես այդ խոսքը կարդացի, երբ փոքրին էր, քուր երեխաներ, պատանին էր կարդացի, կուզեմ հիմա էլ կարդամ, ինչ է ուզում Աստված, որ դա ասում ինչ ես եկել, այս սևասիրտ, այս կեղծավոր, այս հպարտ, մա դու ճիշտ ես արել եկել ես, ու ճիշտ տեղն ես արել եկել ես, դու ճիշտ ես արել, իմ ինչ է ուզում, որտեղ ինձ ինքը ցանկանա, անամա ես պիտի փրկեմ նրան, անոր ամբրությունը պիտի լինեմ, վանս ընզանիկայիմ անս գիտցավ, ինձի պիտի կանչե, ու ես անոր պատասխան պիտի տամ, նեղության մեջ անոր հետ պիտի ըլամ, պիտի փառավորեմ, ամբրությունը փառավորեմ զանիկա, երկար օրը պիտի կշտացնեմ զանիկա, ու իմ փառքս անոր պիտի ցուցնեմ, համաձայն եմ Տեր, քո փառքդ թող այն վրա, քո փառքդ թող կատարվի իմ ներսս Տեր փոխի Սուրշը, որտև ինձի ա ցանկանում, իմ հոգին քեզի ա ցանկանում Տեր, Դավիթ ասում էր, հոգիս քեզի ա ծառավի, երբ պիտի գաս, դու երբ պիտի երևաս, ներսս քեզի ա ուզում Տեր, ներսս ա ծառավ քեզ, եղբայրներ քուրեր, այսօր այդ ժամանակն է, միգուցե վաղը ուշ կլինի, դու չգիտես թե քո կյանքի թելը երբ կկտրվի, երբ կավարտվի, իսկ այսօր
ժամանակն է։ Եկեք ինձի բոլոր հոգնած ու բնավորվածներ, ասում Աստված, ես ձեզ կհանգստացնեմ, չկա պրոբլեմ, որտեղ չկանա, քո մեծը հանգստացնի, չկա դժվարություն, դու ոչ կմանես, այլ դու պիտի համաձայնվես, ահա ես։